go! Հրտական սխալը Մկրտչյանը սխալվեց, Սմինասյան, Միքայել Միրզոյան, ուղարկում են Սերոպյանին գնդակ, Արթուր Սերոպյան, փոխանցում Դուգանային հրապարակի կենտրոն, ասավ Մինասյանը գնդակին, եւ ինչ է սա, 11 մետրանոց է, կարծում եմ, այո, Միքայել Միրզոյան, սուլեց, Ալբանդյանը արվածում է Միրզոյանը եւ բացում է խաղի հաշիվը, ոչ մի շանս, շանս չտվեց Արսեն Բեգլարյանին, ուներ ձեռնարկել շատ արագաշարժ ֆուտբոլիստը, հետևենք Ուրարտուի գիրոյին, չկարողացավ շրջանցել, իսկ Դեսիրեի արվածը շեղ ստացվեց. Աղրամյանին հրավիրում է հիմնական թիմ, Նարեկ Գրիգորյան, նրա շալի գործեց Գրիգորյանը եւ բարձր ստացվեց ինքը արվածը. Մեկնարկեց երկրորդ խաղակես եւ ՎԿՄ-ի խաղացողները հանդիպումը սկսեցին Մանտվի, ինչ որոշի Անտվին. Սպասելի էր, որ ավելի ագրեսիվ ֆուտբոլ ցուցադրի Ուրարտուն, երկրորդ խաղակեսում Աղասարյան փոխանցում եւ Մանասյանը փակեց գնդակի ճանապարհը, Նանա Անտվի փոխանցում Տուգանային հրապարակ եւ ավասարվում է խաղի հաշիվը, Նարեկ Աղասարյանն է աչքի ընկնում, հենց խոսքից վրա երբ սկսեցի լավ խոսքեր շռայլել ԲԿՄ-ի ասցեի դեմ եւ այսպես ասենք համոզեց Արդմանյանին, որ կարող է լավ հանդիպումներ անցկացնել, վտանգավոր ստացվեց այս արվածը, ավարտին հասնել իր իսկ զարգացրած հակագրողը, Աղասարյան փոխանցում Տուգանային հրապարակ, հեռացված է գնդակը եւ սուլում է մրցավարը, ոչ մի րոպե չփոխածուց է